Արդեն ձեզ հարգելի հետևորդներ, ես ձեզ ողջունում եմ Politikem-ի YouTube-յան ալիքում, ձեզ հետ եմ ես Բորիս Մուրազին։ Այսօր շարունակելու ենք խոսել podcast-ային ֆորմատով, խոսելու ենք մի կարևոր թեմայի մասին, թեմա, որը իշխանությունների սատելիտների կողմից մանիպուլացվում է, կամ ավելի շուտ ներկայացվում է ոչ ճիշտ լույսի ներքո, այսինքն իրադարձությունը տեղի ունեցել է, բայց թե իրադարձությունից առաջ ինչ իրադարձություններ են տեղի ունեցել, ինչպես է այդ հայտարարությունը ստերության ձևավորվել, դրա մասին խոսակցություն չկա, ավելին դա մոռացվում է եւ կոնկրետ ֆոկուսը, քննարկումների ֆոկուսը տարվում է Լավրովի վերջին հայտարարության վրա։ Ես հիշեցնեմ, որ Մոսկվայում տեղի ունեցավ Լավրով Բայրամով Միրզոյան հանդիպումը Եռակողմ, հանդիպումից հետո Լավրովը հայտարարությամբ հանդես եկավ, ասելով. Հայաստանը հասկանում է, որ անհրաժեշտն ու սրանից առաջ էլի բան կա, տեքստ կա, եթե ցանկանա կարող ամբողջական տեքստին ծանոթանալ։ Արտգործնախարար Լավրովի խոսքով Մոսկվան ակնկալում է, որ խաղաղության պայմանագրի ստորագրումը կլինի Բաքվի եւ Երևանի միջև մեծ բանակցային գործընթացի գագաթնակետը։ Հայաստանը հասկանում է, որ անհրաժեշտ է համոզել Լեռնային Ղարաբաղի հայերին, որքան հնարավոր է շուտ հանդիպել Ադրբեջանի ներկայացուցիչների հետ, համաձայնեցնելու համապատասխան օրենսդրությունից եւ միջազգային պարտավորություններից, այս դեպքում Ադրբեջան ՌԴ ԱԳՆ-ը բխող իրավունքները ներառյալ ազգային փոքրամասնությունների իրավունքների ապահովման բազմաթիվ կոնվենցիաները հավելել է Լավրովը։ Ռուսական արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը նաև ընդգծել է, որ Բաքուն եւ Երևանը փոխադարձ հիմունքներով պատրաստ են երաշխիքներ տրամադրել իրենց տարածքներում ազգային փոքրամասնությունների իրավունքների ապահովման համար։ Ահա հենց այս հատվածը, ես կրկին ընդերցեմ, Բաքուն եւ Երևանը փոխադարձ հիմունքներով պատրաստ են երաշխիքներ տրամադրել իրենց տարածքներում ազգային փոքրամասնությունների իրավունքների ապահովման համար։ Հենց այս հատվածը ընդգծված դուրս է բերվել Լավրովի խոսքից եւ Հայաստանում իշխանության սատելիտները Հայաստանում արևմուտքի շահերը սպասարկողները, ասում են, ահա տեսեք, ռուսական արտաքին գերատեսչության ղեկավարը կամ ռուսները ուզում են ադրբեջանցիներին վերաբնակեցնել Հայաստանում, որ ռուսները ուզում են ադրբեջանցիներին վերադարձնել Հայաստան, որպիսի Հայաստանի համար ներքին խնդիրներ ստեղծեն, եւ այսպես շարունակ, այս ամբողջ բանը կարող սպեկտրո քննարկումների կարող պատկերացնել ռուս-թուրքական դաշինք, չգիտեմ, մենք պետք է պոկվենք Ռուսաստանից, այսպես շարունակ։ Սա դասական կեղծիք է, կեղծիք է ոչ թե այն, որ Լավրովը նման բան չի ասել, Լավրովը նման բան ասել է, բայց պետք է հետ գնանք մի քանի ամիս եւ հասկանանք, որտեղից է սկսել խոսակցությունը։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ թե որտեղից եւ ինչպես է սկսել խոսակցությունը, սա բացահայտում է արևմուտքի այդ գործակալների այս ջանքերի պատճառներն է բացում։ Ուրեմն ես սրա մասին քննարկում ունեցել։ Նախ, որ այս հայտարարություն շատ վատն է, դա միանշանակ, այն որ Երևանում նստած այս թրքահապատակները գնում են հերթական ականի տեղադրման Հայաստանի պետականության տակ, այդ ճանապարհով են գնում, սրա մասին ես խոսել եմ եւ շատերը խոսել են ամիսներ առաջ։ Ուրեմն ինչի հետ էր կապված խնդիրը, ուրեմն մայիսին հիշում եք, որ Արադ Միրզյանը Բայրամովի եւ Բլինքենի հետ, ԱՄՆ-պետ քարտուղարի հետ 4-5 օր փակվել էին եւ որևէ տեղեկատվություն չկար, թե իրենք ինչ են քննարկում։ Ուրեմն քննարկումից հետո Բլինքենը ասուլիսով հանդես եկավ եւ ամերիկյան լրատվամիջոցները, ես սա շեշտում եմ, որպեսի հանգարց տպավորություն ստեղծի, որ սա մանիպուլյացիա, չգիտեմ, ԿԳԲ-ի կեղծիքն է, Ռուսաստանի գործակալներն են էսի գրել կամ արտաուս կազմակերպել, Ամերիկայի ձայնն է, այսինքն Ամերիկայի կառավարությունից ֆինանսավորվող լրատվամիջոցը հրապարակում է մի ռեպորտաժ, որում ասում է, որ Բաքվի ու Երևանի միջև քննարկվող հարցերից է երկու երկրներում
Էթնիկ փոքրամասնությունների իրավունքներն ու անվտանգությունները, պետքարտուղարություն, սա պետքարտուղարությունն է ասել Միացյալ Նահանգների։ Սա շատ կարևոր դրվագ է, որովհետև այն ինչ որ հայտարարեց Լավրովը, նախ Լավրովը հայտարարեց, որ Երևանն ու Բաքուն են պայմանավորվել հարգել կամ, չգիտեմ, իրավունքներն ապահովել փոքրամասնությունների։ Այսինքն, եթե Ալիևն ու Փաշինյանը խոսում են ինչ-որ բանի մասին, դա կլինի Լավրովը, կլինի Բլինքենը, կլինի, չգիտեմ, ով ուզում է լինի, ինքը չի կարող դա չարտացոլել ամփոփման ասուլիսում, կամ եթե չարտացոլի, դրանից բան չի փոխվի, այսինքն Լավրովը չի ստիպել, որ իրենք այս թեմայի մասին խոսեն։ Բայց այս թեմայի խոսակցությունը սկսել է Վաշինգտոնից մայիս ամսին այս տարվա։ Սրա մասին ես առանձին թողարկում ունեցել եմ եւ խոսել եմ սրա վտանգների մասին, որ ըստ էության Արցախահայերը դառնում են Արցախը իջնում է ազգային փոքրամասնության ստատուսի չճանաչված պետությունից, անգամ Ադրբեջանում ինքնավարություն չի դառնում ազգային փոքրամասնություն, ինչպես մյուս փոքրամասնությունները, մյուս կողմից վտանգ է ստեղծվում, որ Հայաստանում էլ հավասարաչափ իրավունքներ պետք է ունենան ադրբեջանցի ազգային փոքրամասնությունը, որտեղ հասկանալը չէ, էթնիկ փոքրամասնություններ ասելով երկու երկրներում, վստահաբար Ալիևը չի բանակցում Հայաստանում ապրող եզդերի, քրդերի, ասորիների, հույների համար, այս ազգությունները թույլ էլ չէին տա, որ Ալիևը իրենց անունից ինչ-որ բան խոսել, այս ազգությունները Հայաստանում որևէ խնդիր էլ չունեն էթնիկ փոքրամասնության տեսանկյունից, խնդիրներ իհարկե սոցիալական, կենցաղային, կրթական, մշակութային կարող ունենալ, բայց դա ուներ նաև Հայաստանի մյուս համայնք, Հայաստանի մյուս բնակություն, հայ բնակությունը ևս այդպիսի խնդիրներ ունի, բայց դրան չվերադառնանք, այդ ուրիշ թեմա է։ Ուրեմն ես ասել էի դեռ մայիս ամսվան ընթացքում տեղ ունեցած մեր քննարկման ընթացքում, որ իշխանությունները այս կերպ գնում են ինչ ճանապարով, գնում են այն ճանապարով, որ եթե Հայաստանի որևէ իշխանություն ապագայում, անգամ եթե այս փաստաթուղթը ստորագրվի այս տեսքով, ցանկանա Արցախի համար ստանալ ուրիշ կարգավիճակ, ասելու են դե կներեք, մենք ասել ենք, չէ, էթնիկ փոքրամասնությունների իրավունքները պետք է ապահովենք, եթե դուք ուզում եք ասենք Արցախի համար ինքնավարություն, ապա խնդրեմ Հայաստանում բնակվող ադրբեջանցիների համար ևս տվեք ինքնավարություն, դա կլինի Մասիսում ապրող, չգիտեմ, Վարդենիսում կամ Սյունիքում, որտեղ որ կապրեն։ Սա ական է Հայաստանի պետականության տակ, որը դնում է Նիկոլ Փաշինյանն ու իր իշխանությունը։ Եվ հիմա որպիսի ժողովուրդը այդ ականի վերաբերյալ իր բացական վերաբերմունքները ուրիշ ուղղությամբ ուղի, իրենց սատելիտներով տպավորություն են ստեղծում, թե Ռուսաստանն է առաջարկում նման բան, այնինչ Լավրովը ուղղակի տրանսֆորմացնում է կամ փոխանցում է Բայրամովի եւ Արադ Միրզյանի պայմանավորվածությունը, քննարկումը, ընդ որում քննարկում, որը արդեն ասացի սկսվել է Բաքվում։ Ըստ էության սա հերթական փորձն է Ռուսաստանի գրպանը իրենց ստեղծած պրոբլեմը գցել, այսինքն իրենք գնում են արևմուտքում ձեռք են բերում պայմանավորվածություններ, այդ պայմանավորվածությունները հակահայկական են, վերջում գալիս են Մոսկվա, միատել են տեղից հայտարարում են, հետո իրենց սատելիտներով ստեղծում են տպավորություն, թե սա Մոսկվայի առաջարկն է։ Այնինչ ես ակնհայտորեն ձեզ ցույց տվեցի, եւ դուք հիմա կարող եք նաեւ լսել Ամերիկայի ձայնի այդ թողարկման այդ հատվածը, խնդրեմ լսեք։ Ամերիկյան կողմը հիասթափություն է հայտնել բանակցությունների վերաբերյալ Մոսկվայի բացասական արձագանքի կապակցությամբ, ամենակարևորն այն է, որ կողմերը կարողանան շփվել միմյանց հետ, որտեղ էլ դա տեղի ունենա, Վաշինգտոնում, Բրյուսելում թե Մոսկվայում, նշել են բարձրաստիճան պաշտոնյաները, շեշտելով Վաշինգտոնի նպատակն է հարթակի տրամադրումը թևական հավասարակշռված և արժանապատիվ խաղաղության հաստելու համար։ Ըստ պետքարտուղարության Մյունխենի հանդիպումն ակնհայտ դարձրեց, որ կողմերը հանձնարու են խաղաղության գործընթացին, քննարկվող փաստաթուղթը կրում է հարաբերությունների կարգավորման համաձայնություն անունը, և Միացյալ Նահանգները ձգտում է, որպեսզի կողմերը կարգավորեն իրենց հարաբերությունները, կարողանան միասին ապրել, ամրապնդել տնտեսական կապերը և նույնիսկ իրենց հավաքական անվտանգությունը տարածաշրջանում։
այդ քարտուղարությունից հայտնում են, որ քննարկվող փաստաթուղթը շատ համապարփակ է, որի շրջանակում քննարկվում են բազմաթիվ հարցեր ներառյալ էթնիկ փոքրամասնությունների իրավունքներն ու անվտանգությունը։ Լաչինի միջանցքի հարցում ամերիկյան կողմը վերահաստատեց, որ Վաշինգտոնը վերջին մի քանի ամիսների ընթացքում շատ պարզ մատնանշել է Լաչինի միջանցքով առևտրային մարդասիրական ազատ տեղաշարժի ապահովման կարևորությունը և շարունակում է ներգրաված մնալ այդ քննարկումներում, ակնկալելով, որ շուտով տեղաշարժը միջանցքով կվերականգնվի։ Վաշինգտոնը նաև հույս է հայտնում, որ կողմերը այս շաբաթվա ընթացքում անմիջական և անկեղծ քննարկումներ կունենան խնդրի կարգավորմանը հաստելու համար և ընդգծում իր հանձնառությունը աջակցելու այդ գործընթացին։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Ահա տեսակ, դուք լսեցիք և ձեզ համար կարծում ակնհայտ է, որ այս թեման օրակարգ է բերվել Արևմուտքում։ Ես չգիտեմ Արևմուտքի առաջարկով թե չէ, ես էլ իմ հերթին այսպես մեղադրանք չհնչեցնեմ Միացյալ Նահանգների հասցեին, որովհետև կարող է չեմ բացառում կամ ավելի շուտ վստահ եմ, որ այնտեղ էլ Փաշինյան Միրզոյան Բայրամով տանդեմի կողմից է այդպիսի թեմա օրակարգ բերվել, և էլի Բլինքենը պարտավոր էր հրապարակայնացնել դա։ Սա Արևմուտքին հնչող մեղադրանք չի, բայց փաստերի արձանագրում է, որ այս թեման օրակարգ է բերվել Արևմտյան հարթակում Էլի Արադ Միրզյան Ջեյուն Բայրամով երկյակի կողմից։ Եվ այստեղ ոչ միայն սա ռուսական առաջարկ չէ, ոչ միայն Ռուսաստանը կապ չունի այս առաջարկի հետ, այլև այս առաջարկը օրակարգ չի բերվել ռուսական հարթակում ընդհանրապես։ Սա շատ կարևոր է իմանալ, որովհետև երբ հանրության այն հատվածը, որը չի ուզում ջանք թափել, չգիտեմ, մի քիչ տանջվել, հասկանալ, թե այդ օրենք սկզբնախբյուրը կամ այս թեման որտեղից է սկսել, իր համար նոր լիցք է թշնամաբար տրամադրվելու Ռուսաստանի դեմ։ Ասել, որ տեսեք, մեր դաշնակիցներն են, բայց թշնամություն են անում, բերում են ադրբեջանցիներին, վերաբնակեցնում են կամ բնակեցնում են, ուզում են բնակեցնել Հայաստան, մի բան էլ իրավունքներ են իրենց համար տալի։ Ամփոփելով ասեմ, որ այս թեման արդեն արձանագրեցինք, սկսել է Արևմուտքում, չեմ ասում Արևմուտքի առաջարկով, բայց սկսել է Արևմուտքում, Բայրամովն ու Միրզոյանն են խոսել սրա մասին, պայմանավորվել ինչ-որ բաներ։ Սա վստահաբար իշխանության Ալիև Փաշինյան պայմանավորվածություն է, աղետալի պայմանավորվածություն, սրա մասին խոսել ենք դեռ մայիսին, և սա ոչ մի կապ չունի Ռուսաստանի առաջարկի հետ։ Ես տեսա ընկերներ, ովքեր ընդ որում անկեղծ են իրենց մոլորության մեջ, սա արդեն ներկայացնում են Լավրովի պլանի մաս, ինչը այդպես չի, ոչ մի կապ չունի սա Լավրովի պլանի հետ։ Եվ այսպես շղթայական կգնա, վերջում այս մի պատճառով եւս, որ հանրության այդ հատվածը, որը խնդիր ունի տեղեկատվության աղբյուրների ստուգման հետ, եւս մի հավելյալ պատճառ է ունենում թշնամաբար տրամադրվելու Հայաստանի ռազմավարական դաշնակցի նկատմամբ։ Այսքանը հարգելիներս, լավ մնացեք, անպայման խնդրում եմ տարածել այս քննարկումը, և անպայման գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Ցտեսություն, կհանդիպենք։